Ապարատային դրամապանակները առանձնահատուկ են նրանով, որ դրանք չեն ընդհատում, որ ծեր սարքերը մաքուր են եւ հաքերների հետաքրքրասեր աչքերից հեռու։ Իրականում ապարատային դրամապանակով նշանակություն չունի, արդյոք ծեր սարքերը խոցելի են հաքերների կողմից, թե ոչ։ Ինչպես է դա հնարավոր։ Որպես канон, երբ կорցարքեստ ստեղծվում եւ ուղարկվում սովորական դրամապանակի հավելվածին, ստորագրումը կամ մասնավոր բանալին, որը պահվում է սարկում, ընդարկվում է հավելվածին ապացուցելով, որ այն վավեր կորցարք է։ Շատ դեպքերում սա խնդիր չէ, քանի որ մասնավոր բանալին բարձրացած այնչի հերաצרկվում աշխարհով 1. Եթե այդպես լիներ, մարդկանց համար ֆոնդերը թալանելա չնչին բան կլիներ։ Թեպետ եթե սարքի վրա կագախնի ծրագիր, որը ստուգում է այն, ընդհանրելի է, որ հաքերը կարող է գողանալ այս մասնավոր բանալու տեղեկատվությունը, հետո ո՞վ է բան նաև դրամապանակի ֆոնդերը։ Սրանից պաշտպանվելու համար ապարատային դրամապանակը սարքի եւ իր միջև խելացիորեն ստեղծել է խոչընդոտ։ Մասնավոր բանալիները պահվում են ապարատային դրամապանակում, միկրովերահսկիչի պահպանող մի տարածքում։ Այս բանալիները չեն կարող սարքից դուրս տեղափոխվել բաց տեքստով։ Սա ապարատային դրամապանակին անձեռմխելի է դարձնում համակարգչային վիրուսներից, որոնք գողություն են կատարում ցրագրային դրամապանակներից, քանի որ դրանք ֆիզիկապես չեն կարող հասնել բանալիներին Ապարատային դրամապանակը կարող է օգտագործվել ապահով եւ փող կփակված կերպով, ստորագրելով նամակներ եւ ուղարկելով ֆինանսներ, բայց մասնավոր բանալիները երբեք չեն դիպչում պոտենցիալ խոցելի ձգրի, ծրագրի, ձգրին Փոխարենը mass-ով բանալու գահնակրված հաշնե ուղարկվում սարքին ապա ծուցելով mass-ով բանալու սեփականությունը իրականում առանց բացահայտելու անձնական բանալին ինքնին